Լոռու մարզպետանի իրավաբանական բաժնի խնդիրն է մարզպետանի գործունեության ընթացքում օրինականության պահպանումը, նրա իրավական շահերի պաշտպանությունն իրականացնել։ Բաժինը 2008-ից ղեկավարում է Ալիք Սահակյանն, իրավաբանական բաժնում աշխատում է 2 աշխատակից։ Իրավական հսկողությունը իրականացնում մարզպետանի տարբեր ստորաբաժանումների կողմից ներկայացված որոշումների կարգադրությունների, ինչպես նաև աշխատակազմի ղեկավարի կողմից արձակված հրամանների նկատմամբ։ Այսինքն դրանք բոլորը ներկայացվում են իրավաբանական բաժին և ստուգում են, համապատասխանեցնում են իրավական ակտերի մասին օրենքին, այնուհետև համարակալվում և տրվում են ընդհանուր բաժին։ Մարզպետի որոշումների և կարգադրությունների, աշխատակազմի ղեկավարի հրամանների, մարզպետանի և աշխատակազմի կողմից կնքվող պայմանագրերի, Հայաստանի Հանրապետության նորեկտրությանը համապատասխանելու վերաբերյալ իրավական փորձագիտական եզրակացությունների դրամադրումը վերապահված է այս բաժնին։ Իրավական բաժինը նաև դատական ատյաններում մարզպետանի շահերի պաշտպանությունն է իրականացնում։ Իրավական վերահսկողություն տեղական ինքնակառավարման մարմինների կողմից ընդունված իրավական ակտերի նկատմամբ։ Համայնքների կողմից ներկայացված ավականու որոշումների, համայնքի ղեկավարի որոշում կարգադրությունների, այն դեպքում, երբ այդ որոշումները չեն համապատասխանում օրենսդրության պահանջներին, գրությամբ հետ են վերադարձվում համայնքի ավականիներին և առաջարկվում են ողջամիտ ժամկետում առաջիկա ավականի նիստին համապատասխանեցնել դրանք օրենսդրության պահանջներին և կրկին ներկայացնել մարզպետարան։ Բաժին իրականացում է նաև իրավաբանական խորհրդակցություն, ինչպես մարզպետանի ընդունելության օրերին, այնպես էլ ցանկացած օր։ Ցանկացած օր քաղաքացիները մտնում են իրավաբանական հարցերով, ստանում են իրավաբանական խորհրդատվություն, ուղղորդում ենք որտեղ դիմել, ինչպես նայած պահանջից։ Իրավաբանական բաժնի պետը հանդիսանում է նաև Լոռու մարզպետանի մասնագիտական ստուգում իրականացնող աշխատանքային խմբի ղեկավարը։ Եվ տարվա կտրվածքով տարածքային կառավարման և զարգացման նախարարության կողմից հաստատված ծրագրի համաձայն մենք իրականացնում ենք մասնագիտական ստուգում մարզի 1/3 մասով համայնքներում։ Ցանկացած դեպքում քաղաքացուն աջակցել իրավական խորհրդատվությամբ բաժնի պահանջների թվում է, որը տրվում է մարզի ղեկավարի կողմից։ Պահանջներից այն է, որ որոշում կարգադրությունները համապատասխանեն իրավական ակտերի մասին օրենքի պահանջներին, լինեն գրագետ ձևակերպված և չհակասեն օրենսդրության պահանջներին, և նույնն էլ պահանջվում է, որպեսզի համայնքներից ստացված ավականու որոշումների նկատմամբ նույն ձևի մենք հսկողություն իրականացնենք։ Իրավաբանական բաժնի գլխավոր մասնագետը կատարում է գործառույթներ կապված փաստաթղթաշրջանառության, վարչական վարույթների կազմելու, արխիվացումների, նաև քաղաքացիների ընդունելության կազմակերպումը բաժնի պետի մոտ։Բաժինը կատարած աշխատանքների մասին աշխատակազմի ղեկավարին ընթացիկ և տարեկան հաշվետվություններ է ներկայացնում։ Մարզպետի որոշումներով, կարգադրություններով և աշխատակազմի ղեկավարի հրամաններով բաժնին վերապահված է նաև այլ գործառույթներ։